իսկ ինչ առաջարդեն պատասխանեցի այդ հարցին, որ ով ում ինչ նկատի ունի, հարցն ուղղում է, հարցի պատասխանը ստանում է։ Ինչ արձագանք եմ, որ մեզ որևէ բան չի վերաբերվի և մենք ընդհանրապես ընդրակաշարք չենք բաժանել։ Չենք բաժանել որևէ բան, ես չասացի փող չենք բաժանել, ասացի որևէ ընդրակաշարք, ի՞նչ տարբերություն։ Գիտեք, ես չեմ ուզում ընկնել կանխամտածված, գիտեք, անդեմ քննադատություններին, որը հարց տվողը դուք եք գիտեք, որ այդպիսի բան չի եղել։ Ինչ է այսօրվա դրությամբ, ես ձեզ ասում եմ, էլի, որ նման բան չի եղել, ասում ես, օրինակ, հարց տվողը ես եմ, նման բան չի եղել, դա, գիտեք, հերթական զրբարտությունն է մեր Աստծոյին, այո, մենք ցանկացած մարդյան միջոցառումներին, չգիտեմ, նոր տարվա ամանորի միջոցառումներին, մենք մեր կուսակիցներին, դա մեր իրավունքն է, բաժանել ենք և հետագայում եք շարունակենք բաժանել, շնորհավորելով և ամանորը, և կանանց հետ կապված այդ միջոցառումների տացքում ցանկացած բան։ Իսկ ինձ թվում է, որ հնարավորություն լինի, էլի կտան։ Եվ ցանկացած նոր տարի, անկախ նրանից դա եղել է, դե գիտեք, 4-5 տարին մեկ ընտրություններ է կայանում, այդ 4-5 տարիներին մենք անհետևողական չենք եղել, և ասում եմ միշտ այդ վերաբերմունքը ցուցաբերել ենք մեր համակուսակիցներին, և մեղավոր չենք եղել, որ 100 հազարավոր մենք կուսակիցներ ունենք, այսինքն ոչ վերաբերում է տասնյակ հազարավոր մեր կուսակցական ընտանիք։ Ովքեր են ընդրակաշարք բաժանում, ինչ տեսքով, ովքեր են բարեգործության կողի ներքո ինչեր բաժանում, և ովքեր են այդ տարբերակով ծայներ ստանում։ Հայերեն։ Պարոն Մարտիրյան, վերադառնալով